նախորդ օրերին մենք ականատես եղանք ադրբեջանական զինված ուժերի հերթական ապօրինի գործողություններին եւ ցավոք սրտի մեր իշխանությունների գրավորական ու ոչ մի բացատրություն չտվող կեցվածքին։ Ընդ որում ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը ոչ միայն չի բխում մեր անվտանգության շահերից, այն անատամ է եւ ոչինչ չասող։ Երկրորդ կարևոր հանգամանքը, այս ընթացքում մենք նաև որևէ բացատրություն, որևէ հիմնավորում եւ որևէ վարկագիծ չտեսանք իշխանությունների կողմից։ Ելնելով հանգամանքից, որ ի վերջո մենք խորհրդարանական կառավարման երկիր ենք, պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցությունը պահանջում է, որպեսզի գտնել ձևաչափ անպայման քննարկում կազմակերպելու, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հավուր պատշաճի հասկանանք ինչ է կատարվում, մանավանդ երբ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը արդեն ամբողջական օգտագործում է ադրբեջանական տերմինաբանություն։ Շնորհակալություն։ Այստեղ Հայաստան Դաշինքի անունից կոչարվեց քննարկման դնել եւ խորհրդարան հրավիրել ազգային անվտանգության ծառայության տնօրենին Սյունիքում ստեղծված հայտարարական իրավիճակը քննելու հարցով։ Ձեր կողմից որևէ արձագանք չեղավ, արդյոք պատրաստվում եք այդ խնդիրը արագ կարգավորել եւ ԱԱՏ տնօրենին հրավիրել ազգային ժողով։ Պարոն Մանուկյան, այս օրերի ընթացքում դուք պետք է նկատած լինեք, որ իմ կողմից աշխատելավոճ է որդեգրվել, որ հնարավոր բոլոր դեպքերում որևիցե ձևով չմերժել եւ հնարավորինս բոլոր հնարավորությունները օգտագործել։ Ինչպես պարոն Բարձիկ Մինասյանը առաջարկեց, մենք այդ հարցը կքննարկենք ձևաչափի առումով եւ կհասկանանք, չեմ բացառում, որ առաջարկը կընդունենք։ Արձագանք ունեք։ Բայց պետք է խնդրենք, ինչպես մեկ դեպք եղավ, երբ որ գլխավոր շտաբի պետին ենք խնդրել հրավիրել, ներկայացավ գլխավոր շտաբի պետի տեղակալը եւ մի աշխատակարգային հարց կա, քանի որ падգամավորները, նորընտիր падգամավորների շատերը գաղտնիության, թույլտվության, ստորագրության հետ կապած խնդիր ունեն այդ հանդիպմանը, նաեւ այդ խնդիրը արագ կարգավորել, որտեղ դիմումները ներկայացված են, որպեսզի հնարավորինս համապարփակ տեղեկատվություն ստանալու հնարություն ունենան։ Պարոն Անկյան, դե կարծում եմ ընդմիջումներից մեկի ժամանակահատվածում իրար հետ կքննարկենք, որպեսզի բոլոր հարցերը կարողանանք լուծել, ինչ վերաբերվում է ձեր նշած հարցին կապված շտաբի պետի, ես հետամուտ կլինեմ, որ հնարավորինս ավելի բարձր պաշտոնյա լինի, որպեսզի հարցերը ստանան իրենց պատասխանները։ Զարգացնելով առաջարկը, կարծում եմ կարևոր է, որպեսզի ոչ միայն ազգային անվտանգության տնօրենին քննարկենք նաև գլխավոր դատախազին, որտեղ վերջո տեղի ունեցել նաև հանցագործություն, եւ դա արդեն ոչ թե առերևույթ, այլ շատ պարզ է, երբ օտարերկրյա ներկայացուցիչները ոչ միայն խոչընդոտում են Հայաստանի Հանրապետությունում տեղաշարժ, այլ նաև ըստ տարածված տեղեկատվության նաև գանձումներ են անում, ապօրինի պահանջներ են դնում եւ զինված խմբավորումներ են ընդվորում դրանք։ Եվ կարծում եմ կարևոր է դատախազության, պաշտպանության նախարարության պատասխանատուների, արտաքին գործերի նախարարության, խնդրում եմ նկատի առեք, որ իշքան հնարավոր է լայն լինի։ Երկրորդը, եթե ձևաչափը այնպես լինի, որ ոչ ազգային ժողովի նախագահի ուղիղ մասնակցությամբ, առնվազն գոնե պաշտպանության հանձնաժողովը սկսի այդպիսի մի գործընթաց, թեկուզ այսօրվա ընթացքում կամ այլ ձևաչափ պատրաստենք մանրամասն քննարկել։ Դուք ձեր առաջարկը գրավոր ներկայացնեք, որպեսզի մենք քննարկման ժամանակ ունենանք նաև քննարկման, այսպես ասած, հիմքը, որի շուրջ քննարկումը կծավալենք, բայց քննարկման հետ կապված որևիցե խնդիր չունեմ, նույնպես կրկնվեմ, որ միասին կորոշենք ժամանակը, ձևաչափը և կքննարկենք։